էս ոնց ա ցավում, որ էս գետնին քնելն էլ մի բան չի։ Ախ, արա։ Բարև, բարի գլուստի նոր վիդեո, այսօր մենք նկարում ենք բոմժիկի արկածները, մաս 2, ժողովուրդս լայք է դրեք, բաժանորդագրվեք ալիքին, իսկ ես էն ձաձնը, էն բարի մարդը։ Օ, բարևներ, բարևներ։ Ոնց ես։ Աչքերի տակ էլի կապուտ է, ժողովուրդ։ Միշտ կռիվների մեջ են իրանք։ Բարև, դու լավ ես։ Լավ եմ, լավ եմ։ Հələ լսի, ընկերոջիցս ինչ նորություն կա բոմժիկ վարդից։ Ոնց ա վիճակը։ Ավելի ճիշտ տեղյակ ես, տեղյակ չես։ Դե պետք է որ տեղյակ լինես, որովհետև վաղվանից կարա գա։ Իսկ ինչ խնդիր էր։ Եթե գիտես, էլի։ Ժողովուրդ, էս տունը ոնց ա պահվում։ Ոտքը վիրավոր էր։ Լավ ապրես, բրատանչիկ։ Ну, շշերը կարամ, չէ, հավաքեմ։ Զից մեզի, ну, քիչ է մնացել, որ գնանք քաղաք։ Մյուս սերիայից քաղաքում կլինենք երևի։ Այսենց հավաքենք։ Օպա։ Որոշել եմ գնամ այն թունելի մոտ։ Գնամ ինչ կա, չկա։ Ну, в принципе, լավ են գովնիկ էդ միամիտ թեմաներ չլինի, որ ավտոբուսի մոտիկ գնամ։ Նա, մի վայրկյան, օպա, էսի սենց, էսի սենց, էսի սենց, սենց։ Անցած սերիան ովքեր որ տեսել են, ես առա ինձի սենց, ну, կայֆոտ բան, դուբինկա։ Ինչ ա եղել, բրատանչիկ, սաղ точно է։ Չգիտեմ դու ինչ ուզում ես արա, բայց ես մի վայրկյան գնամ։ Ախրա, ոտս, արա, այս ոնց ընկածած։ Ասենք չէիր կարում հանգիստ իջնեիր։ Դզս, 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 վախենալու։ Ամենակիչը կարանք էս շշերն է հավաքենք։ Այսենց։ Մեր մոտ մի քիչ լավ ա ստացվում։ Այսենց։ Ոնց էս հո բան չեղավ։ Չէ, չէ։ Բարի մարդ ա, ժողովուրդ, լուրջ եմ ասում։ Հենա գնամ, ինչ ա եղել ինձ։ Բան չի եղել, բրատան ջան։ Ուղղակի ընկա, ոնց որ ոտս մի քիչ ցավ առավ, բայց դե։ Բայց դե ոչ մի բան։ Ասում եմ, կարող ա դաշիրակ վերցնեմ, թե փող հավաքեմ։ Լավ։ Գոբնիկ ապեր, ալյո։ Գոբնիկ։ Օ, արի, արի։ Բանն է ասել։ Կարամ չէ շիշ հանձնեմ։ Մեկ էլ ուզում էի դաշիրակ առնեի։ Կստացի, էս գյուղացիները հələ չեն եկե՞։ Տեղյակ ես, խի չեն եկե։ Այ, էսը գներն է։ Ա, ինչ ա եղել որ։ Ну, եթե գիտես էլ, չնայած ասացիր, հա գիտես։ Էսի ամենաթանկի, ժողովուրդ։ Արա, բայց սրանցից քիչ ա։ Էս բլոկները ո՞ւմ ա պետք, 300 ռուբլի, հա։ Իրոք։ Բրատանը մտածում ա, հիշում ա, չգիտեմ։ Այս դաշիրակները ամենահամովն են։ Մի քանի օր տանջվում են էն միտքից, որ ավտոբուսը 100 ռուբլի ա։ Ախ, չեն կարում հետ գան, ավտոբուսն ա փչացը, թե ուղղակի փող չունեն։ Տարօրինակ ա։ Փող չունեն։ Այ, գնացել են քաղաք, տոմսը հետ գալու համար, չի հերիք է։ Լավ, լավ, լավ։ Ну, լավ, արի, փող հանձնենք։ Ну, շիշ հանձնենք, ոտ։ Ինչքան անում, կանի ես հաշվեմ։ Ընկերոջդ հետ կգամ վաղը։ Օ, դզեց, էս քեզ 60 ռուբլի, դա տալիս եմ քեզ, նայ, տես, էս էստեղ գցել եմ, ոտ, կարաս դու տեղ Ինչ ուզում ես անես, էլի։ Էս կապուտները 60 է անում, էնի 1 ռուբլի 16։ 76։ Դե ինչ փող ունես կրոկոդիլը։ Մալադեց։ Լիքը փող ունեն, ժողովուրդ, էսի սրանք շատ հարուստ են։ Նու ավելի ճիշտ գովնիկը։ Դու ես մենակ հարուստ ես գյուղում։ Դու մերն եք, չէ՞, ամենահարուստը։ Երեկ ինձ ասեցին, էլի։ Բայց մի հատ ինձ կասես, ոնց եղավ, որ հարստացար։ Եթե կարաս, էլի, ժամացույցդ լուքս բոմժ ժամացույց ա, բայց դե եկա ստեղ։ Հա, իմ պես եկար, սես փող հավաքիր, հա։ Հա, շշերով բանով, էլի։ Պրինցիպի լավ ա։ Ինչ ասեմ։ Սարի վերից ուզում եմ նայեմ։ Այս շշերը հավաքեմ աշխատա։ Այդքան շիշ ես հավաքեց, ախե։ Մալադեց քեզ, գիտես, չէ՞։ Պրինցիպի ուզում եմ գնամ ես են մոստի մոտ, եթե կգաս ընկերակցես, հարց չկա։ Ես տեղ, ա, չէ, դաշերակ պետք է առնեմ։ 16 տարես։ What արա, դզձ արա։ Ինձ որ շատ խնդրեմ, 5 ռուբլի է, չէ՞, մի հատ դաշերակը։ Երկու դաշերակ կտաս։ Էն ա դաշերակների խանութը։ Էսի կրոկոդիլ է։ Այ էս է։ Երկու հատ դաշերակ տուր, ես գնամ, հա։ Ну вот, որովհետև համ սոված եմ, համ էլ շատ եմ ուզում էդ համ տենամ ընդեղ ինչ կա։ Ժողովուրդ, նայեք, դեղին ավտոբուս, չգիտեմ, չգիտեմ։ Ուզում եմ էդ համ։ Հենց։ Մեկն էլ նվեր։ Օ, դզեց։ Չեմ հասկանում ինչի համար, բայց դե հենց ապրես։ Գնանք, ժողովուրդ ջան։ Այսենց։ Կա սկզբից գնանք ընդեղ տենանք ինչ կա։ Լը մի վայրկյան։ Էս էլ ա թունել։ Լավ, բերեք էս մեկը գնանք։ Հենց։ Օ, էս կրիշներին եմ հելե։ Մի վայրկյան իջնում ենք։ 5000 ռուբլի, հա, ոնց որ էս տունը։ Էս տունը 5000 ռուբլի էր։ Էս մեկը, էս մեկը սենց գիծ է դրած։ Օ, շշեր։ Էս ո՞րն է։ Լավ, հավաքենք, տանենք, ծախենք։ Ոնց որ թե բոմժիկներն են դրել։ Դե քանի որ մենք էլ ենք բոմժիկ, ժողովուրդս, մենք կհավաքենք, սրանք թանկ շշեր են։ Կծախենք, հետո հենց ջոգենք, փողից մի քիչ նեղվում ենք, կծախենք։ Ոնց որ մեսի ոչ մեկինը չէր, հետո ստեղ կարելի տներ, մի հատ կարդանք, էլի։ Օ, Ակցիոնայդի պատրավոյ 5 ռուբլի։ Ես գնամ իմ բոմժիկնոցը, հա։ Այսինքն քելալով իմ համար կամաց, կամաց։ Դանդաղ գնանք։ Շորտ կրիշի վերից կարանք հավքենք։ Նու չէ, լավ, պետք չի։ Առած դուր տեղը մի վայրկյան։ Էս էլ վերցնենք, էս էլ ա լավ շիշ։ Խոբա, ախ, ոտս։ Բայց կարևոր վեկալիմ։ Արա, ես բարձունքին կանգնեմ, մի հատ դաշերակս ուտեմ։ Ինձ։ Ախ, արա, ես մի հատով չկշտացա, լավ կայնեք, ես մի հատն էլ ուտենք։ Այսինց։ Всё։ Աշկից հետ անք այս շշերն, կարաս շիշ հավաքելով փող ունենաս, տան բաներ առնես։ Հա, գովազդ ես անում, որ կարամ քո խանութից բան առնեմ։ Պրինցիպի արի շիշ հանձնելու։ Բրատան, չկարի, արի։ Արի որ շիշ հանձնեմ, արի։ Նայ այստեղ քեզ ինչքան շիշ եմ տալիս։ Շատ նայ։ Մի հատ սրանից։ Մի հատ սրանից։ Երկու հատ սրանից, յոթ հատ սրանից։ Նու պատկերացրիր։ Նայեք, 5 ռուբլի այսի։ 7 անգամ 5, այնտեղ լավ է ստացվում, շատ լավ է ստացվում։ Կռկալի։ Ну, դու կարաս հաշվարկը տանես, այնտեղ քո համար մի քանի անգամ հաշվես, որ չսխալվես, ես գնամ այնտեղ, հենց որ պրծնես, ну, կկանչես, չէ՞, ինձի։ Կամ էլ գիտես ինչ արա։ Լսում ես, չէ՞, ինձի։ Լսում ես։ Ինձի լսում ես։ Լսում ես ինձի, բրատանչիկ։ Ну։ Նայ, դու հաշվարկի, սաղ տոշնի արա, դե մի գյուղում ենք ապրում։ Իրարու լավ ճանաչում ենք, չէ՞։ Մենք իրարու դրուգ ենք, չէ՞։ Դե նայ, դու այդ փողերը կպահես մոտդ, հետո հենց ուզեմ կտաս, օքեյ։ Համ էլ որ մնա մոտս ծախսելու եմ։ Ուտես, դաշերակն էլ ուտես, առավոտներից աշխատում ես, էլի։ Պրինցիպի, ժողովուրդ, բերեք մենք էլ գնանք մեր էս տեղը, էս լավ տեղը, որտեղ քնում ենք։ Կարճ, ժողովուրդ, դրեք լայքերը, բաժանորդագրվեք ալիքին, իսկ մենք, ну, ապրենք ստեղ, տենենք ինչ ա լինում վերջը։